Բայց երեկոյան ժամը եւ 9-ի մոտ էր կլներ, դուրս եկա 5 րոպեով ընդամենը կեզանգեցին, որ այգում ա տունը եկել ենք, ու այդ անմիջապես այդտեղ ամբողջ գյուղը հավաքվել, օգնել, շեժներն էլ հետո եկել է, մի անգամ արել են այդ ամեն ինչը, բայց ամեն ինչ այրվեց։ Ստեղծ են, ասենք, մարդիկ կային ինչ-որ բանը օգնել էին, այդ արանքում էդ էլ լրիվ, ասենք, նոր, ասենք, լվացքի մեքենայի վերսե այրվեց, լրիվ ամբողջությամբ արել է կրավատ է, տեղաշոր, օգնության դաժե տված ամեն ինչը, ոնց որ լրիվ այրվեց։ Մենք մնացինք մաշտակի առաջ նստած։ Երկուսով ենք, ես ու տղաս ենք, տղաս նոր աշխատանք է մտել գործարան մեր, մեզ օգնեց գործարանի տնօրենը պարոն Տիտանյանը, ամբողջ գյուղն ա օգնել, այս ամբողջ այս մատերիալը իրանք են տվել ու մեր հարազատներից են օգնել։ Գյուղից շատ գյուղը շնորհակալ ենք բոլորից, ամեն ինչը օգնել են։ Հա, տանիքն էլ էր։ Տանիքը, ամբողջությամբ տանիքը նստել էր ամբողջությամբ։ Դուրսն ենք եղել այդ ժամանակ, եթե տունն էլ էինք կարող ա, գիշերն էլ էր, սկիզբ չզգայինք էլ ու կառնենք ու մնայինք։ Բայց ոնց որ Աստված էլ մի տեղ ասի դուրս արի տանից, դուրս եմ եկել, ու տենց իմ դուրս գալն այրվել է, մեկ այլ է։ Հիմա առայժմ տեսնենք էլի ինչ կլինի։